Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, Հորիզոն հեռուստաընկերության եթերում իր աշխատանքը սկսում է Դինա Ակոպովնայի հետ, հեռուստածրագիրը։ Հարգանքներս նրանց, ովքեր միշտ փնտրում են մեզ եթերում և ինչպես միշտ ակնկալում են ամենաթարմ նորությունները։ Այն հեռուստադիտողները, ովքեր որ միջև հիմա չեն կարողանում հասկանալ մշակույթը, շոու բիզնեսից ինչով է տարբերվում, ինչը փորձում ես միշտ ամեն անգամ եթերում ասել, ապա այս եթերից հետո կհասկանաք, մշակույթ ներկայացնող անձնավորությունը խիստ տարբերվում է ինձ համար առավել ևս ներողություն, կարծիքիս համար շոու բիզնեսի մարդկանցից, թե որակով, թե մակարդակով, թե չափանիշներով։ Կան մարդիկ, որոնք իսկապես նաև լինելով շոու բիզնեսի անձնավորություն, կարողանում են ներկայացնել սեփական մշակույթը։ Մի խոսքով երկար բարակ կարող եմ այս թեմայի շուրջ զրուցել, բայց ամենակարևորը իմ հյուրը շատ սպասված է և շատ ուրախ եմ, որ ոչ միայն Հայաստանում, այլ նաև Միացյալ Նահանգներում նա փորձեց նորությունը կիսել հենց մեզ հետ մեր եթերից։ Իսկ թե ով է լինելու մեզ մոտ րոպեներ անց, առաջարկում լավագույն տեսահոլովակներից մեկը վայելենք, որից հետո երգիչը րոպեներ անց կլինի մեզ մոտ տաղավարում։ Հոսներում են կանցանոտ, որպես երկու օտար սիրահարներ իրար, ու մեր սերտվում է մեզ հուշ և կարոտ, այրելով անթոս մեր սրտերը սիրահար։ Սելենք մեր սիրո դղյակը դյութական, մորանալով տրտունջ և վշտերը հեռավոր, որ հորդեն սիրով սրտերը նվիրական։ Քո սիրո համար մտն շաղի անուրջներով, անքուն սիրա
սիրո, սիրո Ես համոզված եմ, որ հենց հիմա շատ հեռուստադիտողներ առավել ևս հենց այս երիտասարդի ֆանատները, չեմ վախենա այս բառից, էլ ավելի հարմար դիրքավորվեցին հեռուստաէկրանների առաջ, որովհետև հասկացան, որ նա մեզ մոտ աղավարում է եւ իհարկե ունի հետաքրքիր նորություն։ Ոչ միայն տեսաղովակի պրեմիերա, այլ նաեւ հետաքրքիր նորություն, պրեմիերա տարբերակով։ Ես երկար բարակարող եմ նրան ներկացնել, բայց կարող եմ ասել մեկ նախադասությամբ անց, որ միշտ բարձր է պահում առաջինը իր ծնողների անունը, հետո արդեն բարձրապահում Հայաստանի անունը, ի վերջո կարող եմ ասել բավականին տաղանդավոր երիտասարդ արդեն վաստակաշատ Արման Նշանյանը։ Ի դեպ չմոռանամ, նա տաղանդավոր երգիչ։ Ողջույն Արամ ջան։ Ցենց թողեն երկար կներկայացնեն, ինչպես ես։ Լավ, դու։ Շատ լավ, նախ ես ուրախ եմ, որ որ մի ծայրն է լինում եմ աշխարհի, որ մի տեղ էլ ունենում եմ ծրագիր, Արմանը արձագանքում է եւ նորություն ներկայացնում է հարգանքներս դրա համար քեզ առաջնահերթ։ Շնորհակալություն։ Եվ քանի որ ես հասկացա, Արմանը Միացյալ Նահանգներում է եւ ոչ միայն ունի տեսաղովակի պրեմիերա, այլ նաեւ հետաքրքիր նորություն ինձ նման ֆանատների համար, որոշենք իսվել եթերում։ Նախ առաջնահերթ մի հարց, որից հետո անցնենք արդեն տեսաղովակին, հետո նորությանդ։ Ինձ համար մեծ ցավ էր, երբ որ դու ինձ ուղարկեցիր նամակ, ասեցիր ձին այսօր այդ ժամին ներկայացման պրեմիերա։ Ներկայացում, որ միջև օրը sold out է եւ այնտեղ կա նաեւ ընդգրկված է քո լավագույն ընկերասոսի մասն է խոսքս։ Ուզում եմ երկու նախադասությամբ ասես, ինչպիսի արձագանք է հենց հիմա, ինչպիսի բերկրանք ես քաղում հայաստանյան հանդիսատեսից եւ արդյոք այդ ներկայացումը կարող են գվալել այստեղ, որովհետեւ ես եմ կարող եմ դեռ 2 ամիս էլ մնամ։ Գիտեք ինչ, հետաքրքիր է, որովհետև Ամերիկայի համար դա նորություն է, բայց ինձ թվում է արդեն տարիներ անց այս թեման շոշափում եմ ես արդեն ներկայացման եւ βέρքերը քաղում են կոպիտ ասած։ Ահա։ Ներկայացումը շատ մեծ հաջողություն ունեցավ եւ ես չէի ճիշտ ասած ինչու եմ հա կրկնում այդպես եմ ասում, որովհետև ինքը ես չէի սպասում այդպիսի ընդունելություն ժողովրդի կողմից, որովհետև ի վերջո դա ամերիկյան կոմեդիա է, ամերիկյան լուրջ դրամատուրգի կողմից, բայց բնականաբար շատ ծիծաղալու կոմեդիա ժանրում, ոչ թե տարբերվում է, այսինքն այնինչ հայերս մենք բոլոր ընդունում ենք որպես կոմեդիա, հա, որովհետև մենք շատ ունենք անել ծիծաղալու բաներ, գրոտեսկ նույնիսկ, որպեսի ժողովրդին ծիծաղացնենք, հա, դա ինձ համար կլաունիզմ է համարվում, որը նաև արվեստ է ժամանակից եկել, ցիրքի մի մասնիկից ճյուղավորված լուրջ արվեստ էր դա։ Բայց դա ստացվում է, որ կա նաև ուրիշ, որը այնքան լավ դրամատուրգիա է, որ դրություններից ելնելով դու քեզ ես տեսնում այդ կերպարների միջով, եւ դու ինքդ քո վրա ես կարողանում ծիծաղել, այսինքն քո վրա կոպիտ ասած, հա, այսինքն կյանքի դրությունները ինչպես կարող են դասավորվել, որ ծիծաղալու դրություններ ստացվեն։ Եվ մեր կոմեդիան այդպիսին էր, եւ ես բեմադրեցի դա որպես ամերիկյան սկզբունքներով, այն դպրոցը, որ ես եմ ավարտել, եւ այն դպրոցը, որը ես գիտեմ եւ առաջնորդվում եմ այդ դպրոցով, ես այդ դպրոցի սկզբունքներով բեմադրեցի դրամատիկական Հրաչ Աղափարյանյանի անվան դրամատիկական թատրոնում։ Լավ։ Սոսի հետ եւ 5 ուրիշ դերակատարների հետ, բայց գլխավորությամբ մենք ենք գլխավոր դերակատարները եւ շատ հետաքրքիր պատմություն է, դա պրեմիերա կլինի այստեղ մայիսին։ Ահա։ Դա էր նորությունը իմ որպես, եւ ճիշտն ասած ինքը, այն որ ես միշտ ասում եմ, որ մի երիտասարդներին թատերական ինստիտուտի մի ընդունվեք թատերական ինստիտուտ Փարքի եւ Փողի համար, այլ ընդունվեք ինչ որ մի բան տալու, մի բան տալու նախ ձեզ, ինքը ձեզ, ձեզ նա, եւ նաեւ հետո ժողովրդին եւ մշակույթին ի վերջո։ Եւ դա ամենատիպիկ օրինակն էր մեր կյանքում իմ սոսի, որովհետեւ որպես դերասաններ, քանի որ մենք ունենք սերիալի բազմաթիվ առաջարկներ, բայց մենք երկուսով որոշեցինք այդ առաջարկները մերժել, եւ դրա տեղը մենք ունենք մի քանի տարբերակներ՝ գեղարվեստական ֆիլմ, ներկայացում եւ շոու։ Եվ մենք որոշեցինք, որ մենք անենք թատրոնը, այո, ներկայացումը, որովհետեւ մենք ասեցինք, մենք ուզեցինք մեր
սիրվածությունը, մեր այն ժողովրդը եւ այն երիտասարդությունը հիմնականում, որը մեզ հարգում, սիրում եւ նայում է ինչու չէ որպես օրինակ, մենք նրանց բերենք եւ ուղղորդենք մինչեւ թատրոն։ Լավ։ Եվ հաջողվեցինք, որովհետև մեր բոլոր դահլիճները մեծամասնությամբ երիտասարդ, երիտասարդներով էին լցված եւ շատ մարդիկ նույն ասացին, սա է թատրոնը, ինչ հետաքրքիր, ինչպես նայել նայում ես կինո, ոչ թե թատրոն։ Եվ չէին էլ եղել, եւ դրանից ելնելով արդեն գնացին պապայի ներկայացմանը, վերջին ծաղրացուն, գնացին մյուս ներկայացումները դրամատիկի, որը, այսինքն, դրամատիկը ունի իր հաճախողները, շատ ունեն, եւ շատ դա շատ է, բայց մարդիկ նաեւ, որոնք չէին գնում թատրոն, արդեն սկսեցին թատրոն գնալ։ Շատ լավ, դու արդեն մնալով Հայաստանում հասկացար, որ կամ զանգված, որ թատրոնի իսկական բեմի մարդու, հա, դրամատիկ թատրոնի դերասանին ցավոք ճանաչում եմ միայն սերիալից։ Այո։ Եվ շատ կարևոր է, որ սերիալից ճանաչած մարդու տեսնեն թատրոնի բեմում։ Մեծամասնությունը։ Հա, որովհետև չմոռանանք, որ դեռ փաստ է դա, որ ճիշտ է, անհավատալի է, բայց դեռ մենք ունենք ինտելիգենցիա։ Հա, կարող ասեմ։ Պարզապես փոխվել են տեղերով։ Կամ էլ ասմա, ով ում շրջապատում լինում է, նրա պես է դառնում։ Կարող է, չեմ կարողացել, բայց ես վստահ գիտեմ, որ օպերա գնացող կա, ֆիլհարմոնիա գնացող կա, թատրոն գնացող կա։ Շատ լավ, տեսահոլովակը, որ հենց հիմա օպերներից պետք է ներկացնենք, ես առաջին անգամ ընդամենը մի քանի օր առաջ վայելեցի բնականը ինտերնետի օգնությամբ, երբ փորփրում էի տեսնել ինչ նորություններ կա, image-ին մի անգամից բերեց մի ֆոտո, որտեղ Արման Նշանյանը ընդհանրապես իրան չնմանվելով, բայց ներկացնելով շատ մարդկանց, հասկացա, որ սա տեսահոլովակի մի հատված է։ Բնականը շատ քչերը կիմանա դա տեսահոլովակից հատված է, կմտածեն սերիալ կամ Արման իսկապես այդ վիճակում է թե վեջ, ոչ է, հիվանդանոցային թեման եմ ես ասում։ Եվ տեսահոլովակը դիտելուց հետո անկեղծ կարող եմ երթվել ամեն սրբությամբ, ես խեղտվում էի եւ արցունքս այնքան շատ էր, որ մարդ չի կարողանում արցունքը պահել, գալիս է ու կոկորդդ խեղտում է։ Այդ տարբերակով ես միանգամից գրեցի Արմանին, չգիտեմ գիշերվա որ մի ժամներ հազարին, թե ինչքան շնորհակալ եմ քեզ, որ այս պահին ես այս տեսահոլովակով կարողացա մի քիչ էլ նաև վերապրել այն պահերը, որ ես անձամբ ապրել եմ այդ օրերը, եւ շնորհակալ եմ քեզ, որովհետեւ ես հենց այդպես հավատքով եմ այսօր այստեղ նստած եմ։ Դու մի քանի կերպար ես ներկացրել տեսահոլովակում, որ համոզված եմ յուրաքանչյուրս կգտնենք մեզ այդ կերպարում։ Չեմ ուզում երկար բարակ խոսել, դեռ ուզում տեսահոլովակը վայելենք ուղղակի երկու հարցից հետո։ Տեսահոլովակի երկի մասին, ռեժիսորայի մասին եւ ամենակարևորը սցենարի մասին, ասես նոր պրեմիերան կազմակերպենք։ Երկը գրել է Լիանա Անդրեասյանը, շատ տաղանդավոր, տաղանդաշատ կոմպոզիտոր, կոնսերվատորիայում, որ աշխատում է կոնսերվատորիայում, երկահանչ է, կոմպոզիտոր, հա, դար գոյություն ունի, հա։ Եվ մի բանաստեղծ, հա, ոչ թե բարեր գրող, այլ բանաստեղծ, բանաստեղծի խոսքերի հիման վրա, որը ցավոք սրտի շուտ լքեց մեզ, 30 տարեկանում մահացավ, ասում էին գրողների միությանը, որ գրողների միությանը ասում էին, որ մենք բանաստեղծ էինք փնտրում, նա եկավ մեր կողքից, անցավ եւ գնաց։ Ահա։ Իրան շատ են հիմա արդեն վերագրում եւ համարում որպես մեր ժամանակակից ամենա հանճարեղ կոմպոզիտորների բաներից մեկը, բանաստեղծներից մեկը։ Լավ։ Որի անունն է Արտակ Համբարձումյան։ Լավ։ Նա գրել է մի հատ մենախոսություն Չակերտավոր հայր մեր, հա, ինքը աղոթ, որի հիման վրա Լիաննան գրել է այս ստեղծագործությունը, եւ նա ինձ մոտեցավ եւ ասաց, որ դու ուզում ես, որ դու երգես, ես լսել եմ, որ քո ժանրի երգիչ եմ փնտրում այս գործի համար, եւ ես երկար ժամանակից հետո համաձայնվեցի, որտեղ դա տևեց մոտ տարի ու կես, մինչեւ ես այս գործը իրականացրեցի, որովհետեւ ինքը մեծ պատասխանատվություն է, երբ կնայ ժողովրդը, դու արդեն գիտես, թե դա ինչու եմ ես դա ասում, որովհետեւ երբ դու սկսում ես այդ բերին գաղափարները շոշափել, այո, ներկայացնել, նույնիսկ որպես անձ շոշափել